Ինչու Մալացիա տոնավաճառի օրինակով չի փակվում Սուրմալու առևտրի կենտրոնը, ինչն է խանգարում տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնին նման որոշում կայացնել այն դեպքում, երբ Սուրմալույում ոչ միայն ողբերգական պայթյունից առաջ, այլև հետո աշնանը դարձյալ բազմաթիվ խախտումներ էին հայտնաբերվել։ Եթե Մալացիա առևտրի կենտրոնում դրանք 17-ն են, ապա ամիսներ առաջ Սուրմալույում գրեթե 6 տասնյակ խախտումներ էին հայտնաբերվել։ Հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչական մարմնից պնդում են, իրենք այս դեպքում առևտրի կենտրոնի գործունեությունը ժամանակավորապես դադարեցնելու որևէ լիազորություն չունեն, քանի որ նախաքնություն է ընթանում։ Այս պահին իրավական մեխանիզմ, որպես այդպիսին կասեցնելու, տեսչական մարմինը չունի։ Տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի տեղակալի խոսքով միայն քրեական գործից հետո է կասեցումը հնարավոր, եթե խախտումները վերացված չլինեն։ Մեխանիզմները կան և համապատասխան ընթաց կտրվի։ Շատ կարճ ժամկետում դրամաբանական ավարտին կհասցվի։ Գլխավոր դատախազությունից մինչդեռ ազատությանը հայտնում են, իրենք պահանջել են տեսչական մարմնին քննարկել առևտրի կենտրոնի գործունեությունը կասեցնելու հարցը, որը հենց ոլորտը վերահսկող գերատեսչության գործառույթն է։ Տեսչական մարմնից իրենց տեղեկացրել են, թե հայտնաբերել են նախորդ ստուգումներից հետո չվերացված հրդեհային անվտանգության կանոններ և որ դրանց վերացման համար ժամկետներ են տրվել։ Դրանց վերացման նպատակով առևտրի կենտրոնի պատասխանատու աշխատակիցների համար սահմանվել են ժամկետներ, որոնք ըստ խախտման վտանգավորության աստիճանի տարբեր են և որոնց համար սահմանված վերջնաժամկետը դեռևս ավարտված չէ։ Առնվազն 16 մարդու, այդ թվում 1 երեխայի կյանք խլած պայթյունից գրեթե կես տարի անց, հայտնի չէ, թե երբ կավարտվի նախաքնությունը։ Այս պահին 4 մեղադրյալներից միայն մեկն է կալանավորված, պահեստի շահագործողներից մեկը, որևէ մեկը մինչ այս պահը պատասխանատվություն չի կրել։ Սուրմալու առևտրի կենտրոնի փոխտնօրեն Վարդան Մանուկյանը պնդում է, իրենք պայթյունից հետո իրականացված ստուգումներից հետո փոփոխություններ են արել, 500-ից ավելի տաղավարներում կրակմարիչներ են դրել, ծխատար խողովակներ են անցկացրել, մալուխներն են փոխում։ Համակարգերը բոլոր խանութներում դրված են, ծխատար համակարգերը, ամեն մի քառակուսու համար, բոլոր խանութում տեղադրված են և միանում են ուղիղ այնին։ Տեսչական մարմինը պայթյունից ամիսներ առաջ էր առևտրի կենտրոնում բազմաթիվ խախտումներ արձանագրել։ Պարզվել էր, որ Սուրմալույում չի եղել հակահրդեհային ջրավազան։ Հրդեհավտանգ տանիքների վրայով օդային էլեկտրահաղորդման գծեր են անցկացված, խանութների դռները չեն բացվում դեպի դուրս։ 3500 քառակուսի մետրը գերազանցող երկհարկանի առևտրի սրահում չկա հրդեհաշիջման ինքնաշխատ համակարգ, գոյություն ունեցող համակարգերն էլ սարքին չեն։ Վարդան Մանուկյանի խոսքով հայտնաբերված խախտումների մոտ 40-50% վերացրել են։ Առևտրի կենտրոնի ներկայացուցիչը պատճառաբանում է, թե մեծ ծավալի պատճառով չեն հասնում շուտ վերջացնել աշխատանքը, չասած թե երբ ամբողջովին կավարտեն։ Չեմ կարող ասեմ, ժամանակը ցույց կտա։ Իսկ ի՞նչն է պատճառը, ցես պարոն Մանուկյան, որ անելով գնում ենք մեծ տարածքը, արդեն տարածքը անելով գնում ենք, չգիտենք երբ կվերջացնենք։ Ավելի քան 500 տաղավար կա Սուրմալույում, մոտ 5 տասնյակ օգոստոսին տեղի ունեցած պայթյունի հետևանքով վնասվել ոչնչացվել էին, հիմա դրանցից մի քանիսի տեղում նոր ժամանակավոր տաղավարներ են։ Ինչու մինչ Սուրմալու առևտրի կենտրոնի պայթյունը վերահսկող մարմինը չէր կոշտացրել իր գործելավոճը, գերատեսչությունից հայտնում են, նախկինում ժամանակ էր տրվում, չէին ցանկանում խոչընդոտել տնտեսվարողներին, հիմա հատկապես ամռան ողբերգական պայթյունից հետո ամենաառաջնայինը անվտանգության ապահովումն է։